Parechtes paregamner aisi ainore zorden stelgens biditsen zank yev urakh lang aisorvan mech ayo shad urakhem kani vor shad keretsik or mne yev ot shad keretsge yev der mezgede ir khoskov mezg kachalere amenen mech zorutyunne mer gyanki mech astdzo khoskin yertal yev ir tsayne lesel vor mezigese kachyerek yes tsezi hedyem Եվ որ այս արավոտ նորեն երկրորդ մնացորդացի մեջ եմ եւ այս գլուխներում մեջ եւ որ դեսա թակավորներ որ գսե չար էին աստծո արչեւ եւ թակավորներ ալ որ բարի էին կամ ուղուչինով գկալեին դերոջ արչեւ քանի որ դերն է որ գտեսնե մեզի դերն է որ մեր սիրտը գիտե եւ երբ որ բզդիկ էին մեր զավակները Ջենիֆեր եւ Բենջամինը երբ որ դերոջ խոսքը գգարթային միասին ամեն արդու արավոտ դերոջ խոսքի է որ գգարթային եւ այս դերերը հասանք մնացորդած թակավորած որ թակավորներու մասին գսեր որ չար էին աստծո արչեւ եւ ուղուչիրով գկալեին աստծո արչեւ օր մե երբ որ Բենջամին արդու գանուխ երբ որ յոթը կամ ութը դարեկան էին քանի որ երկուքն աս շատ մոտ է դարիքնին եկան նստան այդ կանեպային վրան եւ պիտի գարթային դերոջ խոսքը Esa Benjamin a ninth mama I saw what I stuck out of charer dero charchev chene uguchinov gkaler u agi medikener vor ich gegartan yev yep vor 26-erort kulkhun meche osaya gese anklerenov yev hayrenov gese usyan I stuck out gese ayo dero charchev uguchunerav ir hore sama amaraibes Pites gese inka uguchunerav yep vor Zakaryan vor kahanan er vor iren vra gesker Zakaryan vogcher kani vor yep vor 16-erort hamare gertank gese pites yep vor uzovtsav anor sirde habarduchunov yev charuchunov sksav letsvin ugagi gdesnen yev yep vor habarduchunov letsvetsav deroch dajarin mech knats yev inch vor kahananer petke enein այս թակավորը փորձեց, որ ինքը զոհմադրության է դերոջը եւ ամոնդերը իրենը սին քահանաները, որ ոչ ուսայա միներ այս բանը, բայց մդիկ չրավսելով փորոդություն սկսավ երևնալ իր ճագադին վրայեն եւ գսե իր վերջին օրերը, վերջին դարիները փորոդներու դունի մեջ գաբրեր, ինչ սավալի վիճակը եւ երբ որ եկա 27-րդ գլուխը Ուղղակի իր զավակը Հովաթամը, որ այն ադեն 25 տարեկան էր եւ ինք եղավ թակավոր իր հորը դեր, գսե որ այս թակավորը այո, իր հորը ըրաջին պես դերոջ արչեւ ուղուչինով քալեց, բայց դերոջը դաջարը չմտավ, իր բոլոր կյանքի մեջ վախծավ դերոջը դաջարը մտնելու, քանի որ իր հայրը դեսավ, որ փորոտ եղավ եւ այդ քեշ վիճակով հայրը մահացավ, երբ որ 27-րդ գլուխը եկա, դեսավ, որ միայն 9 համար ունի, գարչ գարչ գլուխ մներ, այո, սա որ շատ բաներ լավ է ստակավորը, բայց առանց մասին շատ չենք լսել, քանի որ դեսե որ ինքը դերոջը դաջարը չի քնած, չի կնած դերոջը քով, որպեսի այդ խաղաղության մեջ, այդ ուրախության մեջ, որ մենք ամեն օր գնանք դերոջը խոսքի մեջ կալ, այո, մենք հիմա դերոջը դաջարն ենք, երբ որ իր զավակն ենք, իր սուրբոքին մեր մեջ կպնագի, բայց պետք ունենք դերոջը խոսքին վազելու, քանի որ 29-րդ գլուխի մեջը ուրիշ բան մտեսա, որ այս թակավորը Եզեկյան, Հեզեկայա անգլերենով, Չորս գլուխ ուներ իրեն մասին, որովհետև այս թակավորն ալ, որ իրենց թորնիկն էր, ասիգա քնած փոլոր ադենը դերոջը դաջարը, փոլոր ադենը դերոջը փնտրելու եւ փերավ քահանաները, փերավ ղևդացիները, փերավ ժողովուրդը, որպեսի դերոջը փարապանեն, երկեն եւ այսպես թակավոր մի եղավ, իրեն համար չորս գլուխ կա, մինչ այդ միշ թակավորը, որ դերոջը դաջարը չի քնած, շատ գարջ էր անոր գլուխները, գլուխը դամ համարները միան ինը հատ համար շատ զարմանալի բան մտեսա հոս որ ինձի համար նորություն էր ասիգա եւ երբ որ գխորեի անցյալ շաբաթ շատ մեծ հարսիկ մի եղավ մեր բարեկամները Ստիվեն Ջեն որ Չերին իրենց 30 տարի առաջ իրենց հարսնիկը ըրեր էր
հիմա իրենց աղջիկին հարսնիկը նորեն թերին արավ եւ tours-ներ իրենց հարսնիկը եւ reception-ը եւ այդ մեծ reception-ը որ վրաններու դագեր եւ սեղաններ շտկվեր էր մեր սեղանը որ ուզեր էին ճիշտ տունին մոդը ըլլա եւ ավելի այնպես դեղմն էր որ մենք վրանեն քիչ մը tours էին երկու սեղան որ Steve եւ Jenny շատ մոտ բարեկամներ ուրախացած որ համար քանի որ վրանին դագը շատ ցայ շատ աշխալա շատ աղմուկ կար բայց մեր սեղանները որ միայն աստծո վրանին դագներ այդպես կդեսնեմ երբ որ երգինքը գնայինք վեր եւ երգինքը եւ բոլորս որ սեղանը նստեր ենք միասին մեր դղան Բենջամինը աղջիկը Ջենիֆերը Թերին եւ ես եւ Բիլին եւ իրեն դիգինը Պեփերը որ իմ շատ մոտ ընկերուիս է այդ սեղանին վրան գրցանք իրարու հետ խոսիր գրցանք իրարու հետ ժամանակ ունենալ եւ անչափ ուրախությունով խաղաղությունով մեր միշտ բարեկամներ որ վրանին դագեին երբ որ եկան ասին մեզի անչափ ցայն կա անչափ աղմուկ կա որ չեն գնար իրարու հետ խոսիր բայց մենք ուրախացանք քանի որ ինձի ծուծուց այդ նգարը որ երբ որ մենք դերոճը վրանին դագենք այդ խաղաղությունը որ մեզ գնլեցնե մեր սիրտերը Երեք երբ որ Եսայայի 40-րդ գլուխը ինձ անչափ նոր եղավ, գսե դեր ինքը ասավ, աչքերը վեր-վեր չուցեք, նայեցեք, ասոնք ով ստեղծեց, անիգա զորքերու համբրանքը կիդե, անոնց ամեն մեկ անունը կիդե, անոնց իշխանություն եւ սաստիկ զորությունով, անոնց մեկը ետ չի գնար եւ 27-րդ համարը ինչու գսես ով Հակոբ, որ դեր իմ ջամփաս դերոց մեծ զածկվեցավ, ինչու գսես, որ դերը իմ իրավունքս չեն էր, ինչու գսես, կե չես գիտեր գսե, չիկիցար, որ հավիդենական աստվածը Եհովա երկրի զայրերու ստեղծիչը չի հոգնիր, չի թոլնար, անոր իմաստությունը չի կնվիր, անիգա հոգնածին ուժ գուդա և կարողություն ունեցողին շատ զորություն, դերն է, որ մեզի Ուղագի գսե որ ես այո ամեն բանը լուր ունիմ, քիդեմ զավագես ցուն ինչերու մեջ ես, ես քեզի բիդի օգնեմ, ասված գսե որ թարցուր աչկերդ եւ երգինքներուն նայիր, աչկերը ստեբիլերները բիդի վերցնեմ, ուրգե իմ օգնությունս բիդի կաթավի գսե 121-րդ ծամոսի մեջ եւ երբ որ քացի Հիսուսի խոսքերը որ ասիգա մեզի համար այսօր Հիսուս մեզ անգամ մի եւս մեզի գիշեցն է գսե 16-րդ գլուխ Հովանու 30-րդ համարը այս բաները ցեզի խոսեցա այս դերոճը խոսքը մեզի ամենադեմ բիդի հիշեցնե ասիգա դերոճը խոսքերը մեզի համար որբեսի ինձ մով խաղաղություն ունենակ Հիսուսը սավ իր մեջն է խաղաղություն ինչ վիճակի մեջ որ ալենք իր մեջ խաղաղություն գտնենք իր խոսքերում մեջ խաղաղություն գտնենք Ասավ այս աշխարի մեջ նեղություն բիդի ունենակ, մի զարմանակ բիդի ունենակ նեղություն այս աշխարի մեջ, բայց իմ մեջ ես Հիսուս ասավ խաղաղություն բիդի կտնենք, եթե Հիսուս չունիս, անգամ մի եվս կանչե, ասե դեր Հիսուս պրգեզիս, պրգություն դուր ինձի, հավիդերական գյանք դուր ինձի, գահավադան որդուն աստծո որդին ես, քանի որ ասված մեզ որ չափ սիրեց Հիսուս տվավ փրկությունը սել է իր անունը որբեսի ով որ զինք ընդունի փրկություն ունենանք եւ իր խաղաղությունը ունենանք եւ գսե աշխարի մեջ նեղություն բիդի ունենանք փայց քաշասիր եղեք ես աշխարի հաղթեցի արդեն հաղթեցի աշխարի քաշասիր եղեք եւ երբ որ այս Յոսայան Երբ որ չար թակավոր չեր ինքը, բարի թակավոր էր, բայց քանի որ զորացավ, հպարտությունով լեցվեցավ իր սիրտը եւ այդ բադիժի եկավ իր վրան, վերջը երբ որ իր զավակը դերոջը դաջարին մեջ չեր երթար, իրեն համար շատ գարչ կրվեր է այս գլուխը, եւ բայց վերջը երբ որ գերչանք Եզեկիայի, որ Հեզեկիա անկլերենով, ինքն է որ երբ որ Իրեն ալ թշնամին եկավ, իրեն չեմ, շատ թշնամիներ, ամեն վարգյան մեր գյանքի մեջ թշնամիներ գան, որ մեզի գուզեն հուսադեցնել, հուսախապնել, մեզի գուզեն դխրեցնել, մարդիկ բաներ գսեն, բաներ գնեն, որ չեն գիտեր ինչ գնեն, քանի որ դժվար վիճակներում մեջ ենք, այո գաղութենք լիպարանի համար, այնպես վիճակներում մեջ են, որ քանի որ լման գարավարությունը
աստուծո արդարությունը չեն փնտրել, գաղութենք, որ դեր ինքը զարմանալիոր է իր ժողովուրդը իր ցերկերում մեջ խաղաղության մեջ պահե, հույս տնե իրենց սիրտերում մեջ, քանի որ այս թագավորը երբ որ թշնամին իրեն թեմ եկավ, ըսավ 7-րդ համարի մեջ 32-րդ գլուխ, զորացեք, քաչասիրտ եղեք, ճիշտ Հիսուսի խոսքերը, զորացեք, քաչասիրտ եղեք, այո, այս թագավորին մի վախնա, քանի որ իրեն հետ շատ որ չէ, մեզի հետ է զորությունը, որտև ասավ, անոր հետ մարմնեղեն պազուկ կա, բայց մեզի հետ եղողը մեր դեր ասվածն է, որ մեզի բիդի օգնե ու մեր բադերազներում մեջ առաջնորդություն բիդնե։ Նույն խոսքերը, երբ որ Հիսուս ինք ասավ, արդեն ես հաղթեցի աշխարհի, քաչասիրտ եղեք, մի վախնաք, նեղություններ բիդի ունենաք, քաչասիրտ եղեք, ես աշխարհի հաղթեցի։ Եվ երոջը մեջ մեր խաղաղությունը գա։ Այսօր հիշեք երոջի խոսքերը և իր խաղաղության մեջ մնացիր, ինչաբալ փոթորի գլատ չորս կոմը, դերը կուվրատ կհսկե, այդ աստվածը, որ երգինքներ ստեղծել է, ելիր թուրց, պարկ տուր իրեն, երգինքին նաևս է, դեր իմ հույսս թունես, թունես ինձի պիտի օգնես, թունես իմ բոլոր պետքերս պիտի լեցնես, թունես ինձի հետ պիտի քալես և քո աջ պազուկովդ ինձի պիտի օգնես, դերը օգնեցես այսօր։